Սաթխայի հանրային դպրոցի մանկավարժական կոլեկտիվը խորը վշտով սգում է վաստակաշատ մանկավարժ եւ հարգված անձնավորություն Արթուր Սպիրիդոնի Սանոսյանի մահը եւ զորակցում է հարազատներին։ Արթուր Սպիրիդոնի Սանոսյանը նախնական կրթություն ստացել է Սաթխայում։ Միջնակարգ դպրոցն ավարտել է 1955 թվականին։ 1961 թվականին ավարտել է Երևանի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտի պատմալեզվագրական ֆակուլտետը։ 1961 թվականից սկսած 28 տարի Ջավախքում կատարել է մանկավարժական աշխատանք։ Սաթխա եւ Օրոջալար գյուղերի միջնակարգ դպրոցում աշխատել է պատմության դասատու, կազմակերպիչ, ուսմասվար եւ տնօրեն։ Մանկավարժական աշխատանքի հետ մեկտեղ զբաղվել է պատմագրությամբ, հնագիտությամբ, բազմաթիվ հոդվածների հեղինակ է։ 1996 թվականի հոկտեմբերի 25-ին պաշտպանել է ատենախոսություն Ախալցխայի եւ Ախալքալակի գավառների 1918 թվականի ինքնապաշտպանությունը թեմայով եւ ստացել պատմական գիտությունների թեկնածուի գիտական աստիճան։ Մեծանուն անձնավորության մահը մեծ կորուստ է Սաթխայի ողջ հասարակության համար։